Դերասանուհի Աննա Հարությունյանն արդեն տևական ժամանակ է զբաղված ռեժիսորական գործունեությամբ։ Գերասիմովի անվան կինեմատոգրաֆիայի համառուսական պետական ինստիտուտի ռեժիսուրայի բաժինն ավարտելուց հետո նա նկարահանեց իր դեբյուտային «Անիկով» ֆիլմը, որը մինչև այսօր շարունակում է մրցանակների արժանանալ։ Թերթկետեմ լայֆի ծրույցում Աննան ասաց, որ վերջին մրցանակը հենց 3 է ստացել։ Հետաքրքիր է, երբ մի բան ամբողջ սրտով ես անում, առանց որևէ ակնկալիք ունենալու, այն գնում է իր հաջողությանը։ Այսպես եղավ նաև մեր Անիկոյի դեպքում, որն արդեն միջազգային 8 մրցանակների դափնեկիր է, ինչի համար շնորհավորում եմ մեր ստեղծագործական խմբին։ 8-րդ մրցանակը, որը 3 ստացանք, Ֆրեսկո միջազգային կինոփառատոնում լավագույն լիամետրաժ ֆիլմ ճանաչելու առիթով էր։ Նախավերջինը Սանկտ Պետերբուրգում Սպիտակ գիշերներ փառատոնն էր, որտեղ ֆիլմը ճանաչվեց լավագույն մանկական ֆիլմ, ասաց Աննան։ Աննայի խոսքով նոր գաղափարներ ունի նոր ֆիլմի հետ կապված, որի նկարահանումները պլանավորում են գարնանալ, իհարկե եթե մոլորակը վերջնականապես հանդարտվի։ Ֆիլմի թեման արդեն բժշկությունն ու գիտությունն է, դրանց անփոխարինելի դերն այսօրվա մարդու կյանքում և թե ինչքանով դրանք կարող են բարելավել մարդու կյանքն իրենց վախենալու աստիճանի արագ զարգացմամբ ու աստվածային հասնելու անհագ ցանկությամբ։ Ֆիլմում անդրադառնալու ենք մի խնդրի, որը ոչ միայն հայերիս է վերաբերում, այլ նաև համամարդկային է։ Ֆիլմի անունը Բիբաո է, նշեց նա։ Աննայի փոխացմամբ հիմա զբաղված են դերասանական կազմի ընտրությամբ։ Դա ամենաբարդ և հետաքրքիր փուլն է, որում գտնվում ենք, քանի որ ֆիլմում բոլոր կերպարները բազմաշերտ են և հանդես են գալիս իրենց ուրույն ասելիքով։ Գլխավոր դերում հանդես կգա Միքայել Պողոսյանը, որը նաև ֆիլմի մտահղացման հեղինակն է, ինչպես նաև սցենարի համահեղինակը։ Սցենարը գրել ենք երկուսով, ես ֆիլմում հանդես կգամ միայն որպես բեմադրող ռեժիսոր։ Վերջին նախագիծը, որում Աննան հանդես է եկել որպես դերասանուհի, եղել է «Ուրիշի հոգի» հեռուստասերիալը, որը 2015 թվականին էր։ Նրանից հետաքրքրվեցին Գագարո դեպի տեսախցիկի մյուս կողմը, անցնելով տեսախցիկի հակառակ կողմը և վայելելով այն աշխարհն ու մտոլորտը, որը ստեղծում ես բեմադրողի կարգավիճակում, նույնիսկ զարմանում ես, որ ժամանակին տարված ես եղել դերասանության։ Իհարկե աշխատանքս կատարել եմ նվիրումով, ես նվիրվել գիտեմ, որը երևի թե ավելին է, քան սերը կամ սիրո բարձրագույն ձևը։ Կապ չունի, ինչով եմ զբաղված կենցաղից մինչև արվեստ, միևնույն է, ինքնանվիրվում եմ։ Չգիտեմ, երբևէ կվերադառնամ դերասանությանը, թե ոչ, ոչինչ հարատև չէ, ինքներս համոզվեցինք, որ ապագան իրոք անկանխատեսելի է։ Ով կպատկերացներ, որ նույնիսկ օդ շնչելը խնդիր կդառնա, կարծում եմ հաջողության բանալին կենտրոնացումն է, այժմ միայն ռեժիսորայի վրա եմ կենտրոնացած, ասաց նա։ Հարցին, թե չի վախենում մոռացվել հեռուստադիտողի կողմից, Աննան պատասխանեց. «Ավելի լավ, թող մոռանան ու նորովի ճանաչեն ինձ. Շատերին կարող են սիրել, բայց միայն քչերին հարգել. Երբեք չեմ ձգտել հայտնիությանը և երբեք էլ չափազանց ճանաչված չեմ եղել, բայց երբեմն հնչած հաջողությունների արանքից կարող եմ տեսնել իսկականը, եթե ինձ առաջ շարժվելու ուժ է տվել»։ Իսկ այն հարցին, թե հայկական ֆիլմ արտադրության մեջ ինձ բաց թողումներ կան, Աննան պատասխանեց. «Ոչ ոքի չեմ ցանկանում մեղադրել, ինքս էլ կինո արտադրող եմ և պարտավոր եմ պատասխանատվություն կրել իմ արած աշխատանքի համար»։ Մեր երկիրը ճիշտ է, անգրկելի է իր հոգևոր կերտվածքով, բայց և փոքր իր տարածքով։ Գուցե մեր ֆիլմը առաջին կարգի փառատոններում չի հաղթել, բայց ես ուրախ եմ և երախտապարտ, որ մեր թիմը պատվով է բարձրացրել մեր սիրելի եռագույնը»։ Ռեժիսորը լուծում է տեսնում, ըստ նրա, ստրատեգիան է պետք մշակել, որը կբարձրացնի ընդհանուր գիտակցությունը հասկանալու համար, որ կինոն դեռ շարունակվում է լուրջ զենք մնալ։ Համեմատած մեր ժամանակակից նկարչության կամ օրինակ սպորտի հետ, եթե անկեղծ կինոն մեզ մոտ լավ չի ստացվում։ Բացի դա, կինո ոլորտն աշխարհում այսօր շատ մեծ առաջընթաց է ապրում։ Մենք տեխնիկական հրաշքի ականատես ենք լինում ամեն օր։ Ինչ վերաբերվում է մեզ, մենք պետք է գիտակցենք մեր հնարավորությունները և առանց որևէ մեկի հետ ոտ կցելու, փորձենք համամարդկային արվեստի լեզվով ներկայացնել մերը։